Օրհնյալին մեր Տեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հարկ Աստծո իր ողորմության համար, իր ներկայության համար, ինչպես որ երգեցինք, սիրելի եղբայրներ, քույրեր, Տերը մեր մեջ ներկա է։ Անկախ նրանից մենք հազար հոգի ենք այստեղ, երկու երեքն ենք, եթե մենք իր անունով հավաքվել ենք հավատքով, հավատում ենք, չէ՞, որ մեր մեջ ներկա է, ոչ միայն սոզգ երգում ենք, այլ մեր սրտի խորքերից մենք հավատում ենք, որ Տերը մեր մեջ ներկա է, Հարկ Տիրոջը իր ներկայության համար, ինքը միշտ հավատարիմ է իր խոստումին, ինքը հավատարիմ է իր խոսքին, և երբ որ ասել է հավաքվեք իմ անունով, ինքը միշտ ներկա է լինում։ Մեր կողմը մենք ոնց ենք պահում, դա արդեն մենք գիտենք, լավա որ մենք միշտ ժամադրությունը հարգենք, և երբեք չթողնենք միաբան հավաքվելը, ինչպես ասում է, ոմանք սովորություն են դարձրել։ Այլ ինչքան տեսնում ենք, որ օրերը գնալով ավելի չարանում են, այնքան էլ ավելի միաբան հավաքվելը ամրացնենք, ավելի հավաքվենք, ավելի աղոթենք, երկրպագենք, պաշտենք մեր Տեր Իսուս Քրիստոսին։ Օրհնյալ է մեր Տերը Հավիտյանս Հավիտենից։ Շնորհակալ եմ Տիրոջից, որ նորից ինձ ողորմության արժանացրեց ձեզ հետ միասին լինելու, ձեզ հետ երգելու, իմ սիրելի եղբայրներ, քույրեր, ձեզ հետ բաժնեկցելու Աստծո խոսքը, և այս օրերին դուք գիտեք, մեր երկրի մեջ տարօրինակ բաներ եղան, նամանավանդ Վանաձորից եմ գալիս, և այնտեղ այս քանի օրերը շատ ցած տարօրինակ երևույթներ եղան, երեկոյան գիշերով ավելի երեք հանց քանիս էր, ցնցումներ եղան, և տեսանք, թե ինչպես շատերս վեր թռան գիշերով երկրաշարժից, և իմ մտքով, որ առաջին բանը անցավ այն էր, որ Տեր, եթե դու հենց հիմա գայիր, ես արդյոք պատրաստ կլինեի քո գալստյանը, ես պատրաստ կլինեի, որպեսի կարողանամ կանգնել քո առջև և ուրախությամբ, համարձակությամբ, ասեմ, Հարկ քեզ Տեր Իսուս Քրիստոս, և Տերը մի քանի բաներ ինձ ցույց տվեց, սխալներ, մեղքեր, որոնցից ես պիտի ազատագրվեմ, և ես Տիրոջը աղոտ կարեցի, ասի Տեր, իմ զորությունը այդքան չի պատում, ուժս այնքան չի պատում, բայց Տերը ասեց, մի վախեցիր, իմ զորությունը քո տկարության մեջ է, քո այդ տկար վիճակի մեջով արի ինձ իմ ողորմությանը, իմ շնորհին, ես քեզ կմաքրեմ, կսրբեմ, միայն թե դու ցանկացիր, միայն թե դու ձգտիր սրբության կյանքին։ Եվ Տերը այս բանը ասեց ոչ միայն ինձ, այլև մեր շատ եղբայրների, քույրերի, որ իրենք երկրորդ օրը հանդիպեցինք, մեր շատ եղբայրներ, քույրեր Վանաձորում վկայեցին այս նույն բանը, որ իրենք այս նույն ապրումները, այս նույն զգացողությունը, այս նույն մտածումները ունեցել էին, երբ որ Տերը գա, ես պատրաստ կլինեմ, թե ոչ։ Եվ նամանավանդ Տերը որոշակի բաներ ասեց, որ ինքը ասել է, ես չեմ արել։ Ես սա երբեք պարծանքով չեմ ասում, այլ ամոթով եմ ասում, այսօր էլ, երբ Համլետ եղբոր հետ հանդիպեցինք, մի բան հիշեցրեց, պարզապես ասեց, բայց ես այդ պահին հիշեցի, որ ես խոստացել էի, որ այդ բանը անեմ ու չէի անել, և ասի Տեր Աստված, ներիր ինձ, ես որոշեցի անպայման անեմ։ Եվ դրանից հետո, այդ երկրաշարժից հետո մի ուրիշ երևույթ տեղի ունեցավ, կարկուտները սկսեցի, շատ տարօրինակ կարկուտներ էին, միշտ կարկուտ տեսել էինք, բայց այդ աստիճանի չէինք տեսել, գալիս էր գալիս, կարծես թե կտրվում էր, և նորից էր սկսվում, մի 10 րոպեի չափ նորից կտրվելու պահ էր, և նորից ավելի սաստիկ էր սկսվում, շատ տարօրինակ մի երևույթ էր, և ես այդ ժամանակ գտնվում էի մի շենքի շքամուտքի մեջ, մտել էինք, որ պատասպարվենք կարկուտից, և ես հենց այդ շքամուտքում աղոտ քարեցի, ծնկի իջի աղոտ քարեցի, հետո իմացա, որ այդ պահին շատերն են աղոտ քարե, անգամ մենք հարևաններ ունենք, որոնք ընդհանրապես աղոտ չեն անում, ընդհանրապես Աստծո հետ այդպես շատ չեզոք հարաբերության մեջ են, բայց եկան ասին, որ մենք ոնց էինք լացով աղաղակում։ Մեզ ասեցի, որ ոչ միայն այդ ժամանակ մենք պիտի աղաղակենք լացով, այլ միշտ պիտի Աստծուն աղոթք անենք, թե գոհաբանության աղոթքներ, թե խոստովանության աղոթքներ,
թե բարեխոսական աղոթքներ միշտ անդադար պիտի աղոթենք սիրելիներ։ Եվ հետո կարդացի, որ հազար քանի հատ ռումբ են կրակել այդ ամպերը ցրելու համար, ու սկսեցի մտածել, ասում եմ Տեր Աստված, եթե մենք ազգովի այդքան ռումբը օթնենք, չէ՞ կրակել են, որ ամպերը ցրեն կարկուտ չգա, մեր ձեռքերը բարձրացնենք եւ աղոթք անենք, դու առանց այդ ռումբերի կցրես ամպերը, բայց աղոթող քիչ կա, անկեղծ սրտով Հիսուսին հարողները քիչ են։ Եվ մենք նայում ենք մեր լորվա մարզում տարբեր գյուղեր են գնում, եւ գյուղացիների այդ տրտունջը երբեմն լսում եմ ես սիրելիներ, տեսնում եմ, թե ինչպես տրտնջում են, հայհոյում, անեծք են տալիս այդ կարկուտների պատճառով տարբեր բաների։ Բայց երբ որ հարցնում ես, ասում ես, երբ որ քո բերքը լավ եղավ, դու փառաբանեցիր Աստծուն, դու գովաբանեցիր Աստծուն, դու շնորհակալ եղար Աստծուց, ասում ա, այդ ինչերի հետևից ես ընկել։ Բայց մի բան նկատել եմ, որ երբ որ սերմը գցում են, ասում են, Աստված ջան, մեկը հազար անես, Աստված մեկը ոչ միայն հազար էր անում, հարյուր հազար էր անում, բայց գոհացող սիրտ, շնորհակալության, փառաբանությամբ լցված սրտեր շատ քիչ են, կարող է մրդմրդալով բաներ ասել, Աստված այդպիսի բաներ չի ուզում, Աստված ռեալ իրական փառաբանություն է ուզում, շնորհակալություն է ուզում, գոհաբանություն է ուզում, եւ դա իր կամքի մեջ է, տիրոջից գոհանալը, գոհացեք տիրոջից ամենայն ժամանակ, եւ սա իր կամքն է սիրելիներ։ Տերը թող ողորմություն անի, որ ասեցինք երկի մեջ էլ մեր ազգը մոլորվել է, իրոք ողորմություն անի յուրաքանչյուրից եւ մեր ազգին շնորհիչեցնի, մենք գոնե այս բաները տեսնելով մենք ապաշխարենք, դարձի գանք, լսենք տիրոջ ձայնը։ Հակոբոս առաքյալը, ուզում եմ կարդալ իր ուղերձից, առաջի գլուխ 19 համարից կարդանք, հանուն հոր եւ օրդվո եւ օգուին սրբո, ամեն։ Ուստի իմ սիրելի եղբայրներ, ամեն մեկը թող լսելու մեջ արագաշարժ լինի, իսկ խոսելու կամ բարկանալու մեջ ծանրաշարժ լինի, քանի որ մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի կատարում։ Ուրեմն ամեն ախտեղություն, ամեն ախտեղություն, ինչ որ կեղտոտ բաներ գիտենք, որ մտածումներով կարող է մարդը գործել, խոսքով կարող է գործել, մարմնով, մարմնի անդամներով, ցանկություններով, պատկերացումներով, զգայարաններով, ամեն ախտեղություն ասում է, եւ ավելորդ չարություն մի կողմ գցեք եւ հեզությամբ ընդունեցեք ձեր մեծ սերմանված այն խոսքը, որը կարող է ձեր հոգիները փրկել։ Բայց եղեք խոսքը կատարողներ եւ ոչ թե միայն լսողներ, ինքները ձեզ խաբելով։ Առաքյալը այստեղ մեզ ցույց է տալիս, թե ինչպես մարդը կարող է լսել եւ երբ չկատարի լսածը, ինքնախաբեությամբ զբաղված մի մարդ լինի։ Եվ այսօր այս ինքնախաբեությամբ զբաղվածները ոչ թե աշխարհի անհավատներն են, այլ Քրիստոսի եկեղեցու մեջ գտնվող մարդիկ։ Եվ շատ ժամանակ ես եւ դուք, որովհետեւ մենք շատ ժամանակ լսում ենք խոսքը, եւ ինչպես ենք արձագանքում, ինչպես ենք անդրադարձնում այդ խոսքը, սիրելիներ։ Եվ շատ անգամ մենք այսօր կկարդանք մեր սիրելի այդ Մարգարեի մասին, Հովնանի մասին, շատ անգամ ենք կարդացել, թե ինչպես նա լսեց խոսքը եւ խոսքից փախավ, փախավ խոսքը կատարելուց, նա խոսքը լսեց, նա Աստծուն ճանաչում էր, սիրելիներ, նա լսում էր Աստծուն։ Եվ արդյոք մենք էլ շատ ժամանակ այսպիսի վիճակի մեջ չենք հայտնվում, մեզ խոսում է Աստված մեր խղճի միջոցով, Սուրբ Հոգու միջոցով, Աստծո խոսքը, քարոզների միջոցով, տարբեր ձևերով Աստված մեզ բաներ է ասում, օրինակ ասում է, քո ներքին կյանքը պիտի փոխես, համոզված եմ յուրաքանչյուրիդ Աստված մի բան ասել է, եւ ինչպես ենք մենք արձագանքել այդ բանին, շատ բաներ է ասում, ամեն մեկից, բայց եկեք այսօր քննենք, թե ինչ է Աստված ասել ինձ, որ ես չեմ արել, եւ ինչու չեմ արել, ինչն ա դրա պատճառը, գուցե չեմ հավատում,
Գուցե չեմ հասկանում Աստծո ասածները, դրա համար չեմ կարողանում անել։ Գուցե ուժս չի պատում, որ անեմ։ Աստծո ասածների մեջ դժվարին բան չկա, սիրելիներ։ Աստծո մեր վրա դրած լուծը կամ բեռը թեթև է ու քաղցր է։ Ծանր բաներ չի դնի մեր վրա։ Այն պատվիրաններն էլ, որ մեզ ասում է, երբ որ մենք պահում ենք Հովհաննես առաքյալ, ասում է, դրանք ծանր բաներ չեն։ Աստված խոսում է Սուրբ Գրքի միջոցով, տարբեր կերպերով, խոսում է մեր եղբայրների, քույրերի, մեր երեխաների, ոմանց իրենց կանանց միջոցով է խոսում, ոմանց իրենց հարևանների, բարեկամների, տարբեր կերպերով Աստված խոսում է։ Եվ ինչպես ենք մենք անդրադարձնում մեր լսածը։ Ամսի 27-ին պայծառակերպության տոնն է, սիրելիներ, մեր եկեղեցին, մեր Տեր Իսուս Քրիստոսի պայծառակերպության տոնը պիտի նշի, և մենք պիտի ուրախանանք այդ օրը, որովհետև մեր Տերը երկրի վրա իր այլակերպումով ցույց տվեց և հաստատեց, որ ճշմարիտ Աստված է ինքը, ճշմարիտ Աստծուց ծնված և ոչ թե ստեղծված։ Եվ այդ այլակերպության, այդ պայծառակերպության մեջ մենք տեսնում ենք մեր Տիրոջ Աստվածությունը, ոչ միայն մարդկությունը տեսանք, այլ նաև իր ծնունդով, այլև նաև Աստվածությունը։ Բայց հավատացեք, Աստծուն այնքան դա չի ուրախացնում, որքան ուրախացնում է մեր այլակերպությունը։ Աստծո սրտին, Հիսուսի սրտին շատ ուրախալի է, որ մենք այլակերպվենք, այսինքն մեր կյանքերը փոխվի, մեր ազգը մոլորվել է։ Մենք արդյոք ինչպիսին ենք, սիրելիներ։ Մենք այստեղ ենք միայն քրիստոնյա, ճիշտ, լավ, իրար սիրող հավատացյալներ, թե այդպես ենք ամենուրեք տանը, հասարակության մեջ, երբեմն քննում եմ իմ անձը, տեսնում եմ, որ այդքան էլ չի համապատասխանում իմ վիճակը Աստծո ուզած չափանիշներին։ Ինչ անեմ։ Եվ ահա պիտի կարդանք մեր սիրելի Հովնանի մասին։ Մարգարե մարդ է, Աստված իրեն խոսում է, ասում է, և Տիրոջ խոսքը եղավ Ամաթի որդի Հովնանին, ասելով, «Վեր կաց գնանին վե, մեծ քաղաքը ու քարոզիր նրա դեմ, որովհետև նրան չարությունը իմ առաջ բարձրացավ»։ Իսկ Հովնանը վեր կացավ, որպեսի Տիրոջ ներկայությունից Թարսիս փախչի, ու հոպե իջավ Թարսիս գնացող մի նավ գտնելով, գինը վճարեց, մեջը մտավ, որպեսի նրանց հետ Թարսիս նավարկի, Տիրոջ ներկայությունից հեռու։ Շատ հետարքիր է, մարգարե մարդը, Աստծո զավակա, Աստծո սիրելի մարգարեներից մեկն է, և Աստված իրեն ասում է, այս ինչ բանը արա, վեր կաց Հովնան, և գնա Նինվե, Ասորեստանի մայրաքաղաքն է, և այդ մարդկանց Նինվեի բնակիչներին քարոզիր, որպեսի նրանք լսեն Աստծո խոսքը, որպեսի նրանք դարձիգան։ Դուք գիտեք, Նինվեն կամ Ասորեստանը միշտ պատերազմներ է ունեցել Իսրայելի դեմ, Հովնանը գուցե այդքան էլ չէր սիրում այդ ազգին, բայց Հովնանը հետագայում ավելի կոնկրետացնում է, թե ինչու համար ինքը չգնաց, Աստծուն պատմում է, թե ինչու համար ինքը փախավ Աստծո ասածը չլսեց, փախավ գնաց ուրիշտեղ, բայց ամբողջ խնդիրը նաև, որ Աստված սիրում է նաև նրանց, որ այսպես ասած իր ժողովուրդը չէին, Իսրայելը իր ժողովուրդն էր, Ասորեստանը կրապաշտ մի ժողովուրդ էր, տարօրինակ բաներ էին պաշտում, բայց տեսնում ենք, որ Աստված նրանց էլ է սիրում։ Աստված սիրում է նաև Ասորեստանի ժողովրդին, որոնք հրեաներ չեն, որոնք իր ժողովուրդը չեն, բայց նաև իր ժողովուրդն են, որովհետև Աստված բոլոր ազգերը նույն արյունից ստեղծեց։ Եվ Հովնանին ասում, ցավ է առաջացնում Հովնանի սրտի մեջ, որ գնա, այդ մարդիկ կորչում են, ես պիտի չարիկ իջեցնեմ և պիտի հարվածեմ Ասորեստանին, Նինվե քաղաքին, որովհետև ասում է նրան չարությունը բարձրացավ, Նինվեն թարգմանաբար նշանակում է գեղեցիկ, և այդ գեղեցիկ հնարավոր է շատ գեղեցիկ քաղաք է եղել, բայց ներսում կատարվածը բնավ գեղեցիկ չէր, այդ տգեղ էր, որովհետև մարդկային չարիքը, աղտեղությունները, մեղքերը, անօրենությունները
բարձրացել էին, այնքան էին բարձրացել, Աստված ասում է, ես պիտի խփեմ այդ երկրին։ Սակայն նախքան խփելը, նախքան նրանց վնասելը, նախքան պատժելը, նրանց է ուղարկում իր մարգարեին։ Սակայն մարգարեն լսում եւ չի գնում, որպեսզի նրանց զգուշացնի։ Նա բացատրում է Աստծուն 4-րդ գլխում ասվում է, թե ինչու չգնացի ես Նինվե։ Եվ ուրեմն ասում է, ես գիտեի, որ դու ողորմած, գթած, երկայնամիտ ու բազմաողորմ Աստված ես, եւ կզղճաշ չարիքի համար։ Այլ կերպ ասած, դու մի բան կանես, ինչ կարիք կա, որ ես գնամ հասնեմ Նինվե։ Ես գիտեմ, որ դու ողորմած ես, ես գիտեմ, որ դու բարի ես։ Հնարավոր է Աստված մեզ յուրաքանչյուրիս բաներ է ասել, սիրելիներ։ Մենք ինչպես ենք արձագանքել, հիմա կամ քարոզեի սկզբին։ Մենք ինչպես ենք արձագանքել Աստծո ասասներին։ Ոմանցս Աստված ասել է, դու պետք է փոխվես, դու պետք է մեկդի դնես, օրինակներ եմ ես բերում։ Օրինակ, ստախոսությունը պիտի մի կողմ դնես և ճշմարտությունը խոսես։ Պետք է դադարեցնես բարկությունը։ Ինչ որ մեկին չես ներել, դու պետք է ներես այդ ինչ որ մեկին։ Ինչ որ մեկին չես սիրում, ատում ես, դու պիտի սիրես այդ ինչ որ մեկին։ Ինչ որ մեկը մի բաժակ ջրի կարիք ունի, դու պիտի այդ մեկ բաժակը այդ մարդուն տանես, հասցնես։ Բայց մենք երբեմն ամեն բան քցում ենք Աստծո վրա, ինչպես Հովնան ասում է, դու ողորմած ես, բարեկութ ես, դու մի բան կանես, բայց մենք քայլ չենք անում։ Դրանով մենք ցույց ենք տալիս, որ Տիրոջը կամ չենք հավատում, կամ էլ չենք սիրում, որովհետև Տերը ասում է, ով որ ինձ սիրում է, նա իմ պատվիրանները, իմ ասասները կատարում է։ Շատ ժամանակ մենք բաներ կա, Աստված խոսում է, ես շատ բաներ չեմ հասկանում, երբ որ կարդում եմ, բայց որ Աստված սրտից բաներ է դնում, ես չեմ ասում, թե արդեն 100%-ով կատարել եմ Աստծո ասած բաները, բայց շատ բաներ կա, չեմ էլ հասկացել, բայց երբ ինքնաբուխ ես այսպես նվիրվել եմ, ձգտել եմ եւ քայլ եմ արել, որ Աստծո ասածը անեմ, Տերը ինձ զորացրել է, Տերը օրհնել է, Տերը ոչ միայն ինձ է օրհնել, այլև նրանց է օրհնել, ում համար ինձ գործիք էր դարձնում, որպեսզի նրանց օրհնության պատճառ լինեմ։ Նույնը Աստված յուրաքանչյուրիս է անում, սիրելիներ, եւ եթե մեր սրտերի մեջ դեռևս ինչ-որ մի բան կա, որ մենք չենք հասկանում, թե ինչու Աստված հենց այդ հարևանիս, որին այդքան էլ չեմ սիրում, ինձ ասեց մի բաժակ ջուր տար իրեն տուր, եթե խորքելը դեռևս չեմ հասկանում, բայց ես խոնարհվում եմ, հնազանդվում եմ Աստծո ասածին, Տերը օրհնության է փոխում իմ այդ հնազանդությունը, թե ինձ համար, թե նրա համար, ում մոտ ինձ ուղարկում է Տերը։ Եվ նաև մեր ներքին կյանքի համար, եթե Տերը ինձ ասում է, քո ներքին մարդը պիտի փոխվի, շատ ժամանակ մենք փախչում ենք այդ բանից, շատ ժամանակ մենք այսպես խրատը չենք ուզում ընդունենք հանդիմանությունը։ Եվ փախչում ենք, չենք ուզում փոխվենք, մեր ներսի մարդը երբեմն այնքան գեղեցիկ է թվում մեզ, մինչդեռ Նինվեն գեղեցիկ էր անունով, գուցե շինարարությամբ էլ, ճարտարապետությամբ, բայց ներսի վիճակը վատն էր։ Շատ գեղեցիկ բաներ կարող են լինել արտաքուստ, բայց ներքուստ թուջ լինեն և դատարկ։ Տերը ուզում է, որպեսզի մենք իրենով լցվենք, սիրելիներ։ Աստված ուզում է մեզ լցնի Սուրբ Հոգով, այսինքն մեզ առաջնորդի Սուրբ Հոգով, մենք լսենք Աստծո ձայնը, մենք կարդանք Աստծո խոսքը, մենք Աստծո սովորածածների համապատասխան մեր ընթացքը ապրենք, որովհետև սիրելիներ, մենք շրջապատված ենք մարդկանցով, որոնք նայում են մեզ, եւ մեր քրիստոնեությունից շատ ժամանակ բան չեն հասկանում։ Մեր քույրերից մեկը պատմեց մի օր, ասում է, հարևաններս գալիս են նստում, ենք կոֆե ենք խմում, մեկ-մեկ ստեղից ընդեղից խոսում ենք, բամբասում ենք, եւ ինքը հանգիստ պատմում է այդ բաները, ասում եմ, նայի, դու այդ մարդկանց, որ գալիս են քոտում, ինչու չես ասում, եկեք հարևաններ ջան, եկեք նստենք իրար հետ, աղոտ քանենք, սուրբ գիրք, ասում է, չեն ուզում, ասում եմ, ուրեմն դու էլ մի ուզի նրանց հետ նստես, եթե նրանք ատում են քո Տիրոջը, քո Տիրոջը արհամարում են, դու էլ իրենց հետ գործ մի ունենա։ Եվ ինչ իմանամ, քանի քանիսիս է Աստված ասել, ելեք դրանց միջից,
Yelek ուղակի yelek. Պիղծ բանի մի դիպչեք. Ինչ կապ ունի լույսը խավարի հետ? Մի օր ես մեկի հետ ընկերություն էի անում, մտածում էի, որ այս մարդը կապ աշխարհի, հետո տեսնում որ ես եմ կամածը սկսել իրան նմանվել. Սա շատ լուրջ բան է սիրելիներ. Եվ ես դադարեցրի եւ իմ դիրքը պահեցի. Մենք քրիստոնյաներս պիտի կարողանանք մեր դիրքը ճիշտ պահել. Եվ եթե մենք խոնարհվենք, Տեր, ես այդքան էլ չեմ հասկանում քո ասածը, բայց ես ուզում եմ հնազանդվել քո ասածի։ Ինչ է ասում Տերը։ Ինչ որ Սուրբ գրքի մեջ գրած է, դա է մեզ ասում, սիրելիներ։ Էնպես ուրիշ-ուրիշ բաներ չի ասում, գերբնական նոր բաներ։ Այն ինչ գրած է, մենք եթե դա լսում ենք, ընդունում ենք եւ դրան համապատասխան ապրում ենք, հենց սա է Տերը ուզում, հենց սա է, որ Տիրոջ սիրտը ուրախացնում է։ Եվ մենք ինչքան ենք տրտմեցրել, եւ ես հիմա մեղա եմ գալիս Հիսուսի առջև, ասում եմ Տեր, ինձ ներիր, որովհետեւ շատ ժամանակ քո ասածները այսպես ենթարկել եմ քննության, վերլուծության, ինչի անեմ, ոնց անեմ, ինչ անեմ։ Տեր ասում է անդադար աղոթք արա, ես սկսում եմ քննել, թե ինչու պետք է անդադար աղոթք անեմ։ Օրինակ եմ բերում, երբեմն սենց մտածողություններ կարող ենք ունենալ, բայց եթե մենք այդ մտածողություններ ունենք Աստծո խոսքի վրա մտածենք, Աստծո օրենքների վրա մտածենք, Աստծո վկայությունների մասին մտածենք, բայց Աստծո խոսքը այսպես վերլուծության ենթարկենք, երբ որ ինքը ասում է աղոթք արա, երբ որ ինքը ասում է բարի քարա առանց ձանձրանալու, երբ որ ինքը ասում է միաբան հավաքվելը մի թողեք, սկսում եմ քննել, վերլուծել, թողնեմ թե չթողնեմ, հա ճիշտ է, ճիշտ չի, հարմար է թե հարմար չի, սրանք լավ երևույթներ չեն մեր քրիստոնեական կյանքի մեջ։ Մենք պիտի վերլուծության չենթարկենք, մենք պիտի խոնարհվենք եւ Տիրոջ կամքը, որ բարի է, հաճելի եւ կատարյալ, եւ իր խոսքերը, որոնք սքանչելի են, սիրելիներ, նա մանավանդ իրականացնողների կյանքում զորավոր բաներ կանի Աստված, սիրելիներ, հավատացեք։ Եվ ահա Հովնանը փախչում է Աստծուց, նրա խոսքից, Աստված իրեն բան է խոսում, ինքը փախչում է, գնում է բոլորովին մի այլ ուղությամբ։ Եվ այդ դուք կկարդաք տանը այդ Հովնանի մարգարեությունը, ավելի միշտ ես կարդում եմ, նամարավանդ ամեն կարդալուս ասում եմ, Տեր, ինչ տեղեր կա, որտեղ ես չեմ հնազանդվել քեզ, որտեղ ես մեր այս սիրելի մարգարեի պես փախել եմ։ Հլա տեսնում եմ ինքը մի անգամ, երկու անգամ փախավ, մենք քանի անգամ ենք փախչում Աստծո խոսքերը կատարելու, սիրելիներ։ Եվ Տիրոջ սերն եմ ուզում մի քիչ հասկանանք այս պահին, սիրելիներ։ Աստված չի ասում Հովնան, դե որ դու ինձանից փախար, հաջողություն քեզ, ես այնքան մարգարեներ ունեմ, կընտրեմ որևէ մեկին եւ կուղարկեմ նինվե։ Ոչ, սիրելիներ, եթե մենք անկեղծորեն դարձի ենք եկել, Աստված մեզ սովորեցնում է, որպես իր զավակները, մեզ հանդիմանում է, խրատում է որպես իր զավակները, մեզ առաջնորդում է, մեզ աճեցնում է, մեզ զորացնում է, մեզ զարգացնում է, ու մեր մեջ սկսում է պտղաբերություն առաջացնել, որոնք են Սուրբ Հոգու պտուղները։ Եվ ահա տեսնում ենք, թե ինչպես Հովնանը, երբ որ փախուստ տվեց Աստծուց, Աստված նրանից ձեռք չքաշեց, շթետարքիր բանը։ Ես չգիտեմ, որ մեկը իմ ասածը չաներ, ոնց կվերաբերվի, կասեի հաջողություն, գնամ ուրիշին ասեմ, մարդկորեն ասեմ, այսպես կանեի, բայց Աստված այդպես չէ, նրա ծրագրերը, նրա մտածումները բոլորովին այլ են, քան մերը, սիրելիներ։ Մենք լրիվ ուրիշ ձևի ենք մտածում։ Երեմիա մարգարեն ասում է, ես մտա բրուտի այդ կավագործի տունը, որտեղ կավից անոթներ էր պատրաստում, ամաններ, եւ ասում է, հանկարծ ընկավ, այդ ամանը փշրվեց, եւ ասում է, այդ կավը բրուտը չշպրտեց մի կողմ, նորից վերցրեց եւ սկսեց ավելի ընտիրը ձևակերպել, ավելի ընտիրը։ Ահա Աստված այսպես է անում, եւ ճիշտ Հովնանին ոչ թե մերժեց, ոչ թե վռնդեց իր աչքի առջևից, այլ նրան փոթորիկներ թույլ տվեց նրա կյանքի մեջ, շատ ծանր վիճակներ դուք կարդաք, ընդհուպ այն աստիճանի, որ Հովնանը ինքնադատաստանի մի որոշում կայացրեց, եւ Հովնանին ծովը գցեցին,
Հետո Աստված հրամայեց մի կետ ձկան, որ կուլ տվեց Հովնանին։ Եվ Հովնանը այսպես համառորեն 3 օր ու գիշեր մնաց կետի փորի մեջ։ Բարդ մի տեղ է։ Պատկերացրեք այդ խոտերը, կետի կերած կերակուրները, տարբեր այդ վիճակների մեջ Հովնանը նստած է։ Եվ եկավ մի պահ, որ Հովնանը սկսեց աղոտ քանել սիրելիներ։ Եվ 3-րդ օրը սկսեց աղոտ քանել, եւ այդ աղոտքի մեջ իր խոնարհությունը դրսեւորեց, տեսավ իր անհնազանդությունը, եւ որոշեց կետի փորի մեջ դաս սովորելու տեղը հետարքիր է, ավելի լավ է կետի փորի մեջ Հիսուսի հետ ելնես, քան թե առանց Հիսուսի ելնես նավի մեջ հանգիստ քնած, որ արել էր Հովնանը։ Բայց Տերը Հովնանին սովորեցնում էր կետի փորի մեջ։ Հովնանը հասկացավ Աստծո ծրագիրը, նա զղջում ապրեց, եւ երբ որ շնորհակալ եղավ Աստծուց, Աստված կետին հրամայեց եւ կետը փսխեց Հովնանին ցամաք։ Այստեղ մի քիչ ուզում եմ ընդհատենք այս պահը եւ անդրադառնանք մի քանի երևույթների։ Օրինակ, եթե ուշադիր լինենք սիրելիներ, մենք կտեսնենք, թե ինչպես է ծովը լսում Աստծուն։ Աստված ասում է, եւ ծովը սկսում է փոթորկվել, ահռելի փոթորիկ, որ այդ նավաստիները անգամ այդպես բան չէին տեսել։ Աստված հրամայում է ձկանը, եւ ձուկը լսում է Աստծուն, գալիս է ու կուլ է տալիս Հովնանին։ Հետո երբ որ դուրս է գալիս Հովնանը կետ ձկան փորից, Աստված հրամայում է բույսին, դդումին, եւ բույսը աճում, բարձրանում է, Հովնանը տակին հանգիստ պարկում է։ Հետո Աստված հրամայում է որդին, ճիճվին, որդը լսում է եւ այդ դդումը կրծում է, չորանում է դդումը։ Հետո Աստված արեգակին է հրամայում, քամուն է հրամայում, եւ սրանք բոլորը լսում են սիրելիներ։ Ինչ սքանչելի հնազանդություն է։ Տիեզերքը լսում է Աստծուն, տիեզերքը լսում է Աստծուն, տիեզերքի մեջ ստեղծված բաները լսում են Աստծուն, Աստծուն չի լսում Սատանան, եւ երբեմն մարդը, եւ այդ կենթանիներն էլ երևի երբ որ բնազդաբար ինչ-որ բաներ որ ընկալեն, կասեն, այ մարդ, այս մարդիկ էս ինչ անխելք մարդիկ են, մենք սեզ լսում ենք մեր ստեղծողին, իրանք չեն լսում։ Եվ ահա Հովնանը երկրորդ անգամ Աստված խոսում է Հովնանի հետ սիրելիներ, եւ Հովնանը գնում է Նինվե։ Հսկա քաղաք էր, 3 օրվա մեջ այդպես քարոզում է Հովնանը, ապաշխարեցեք, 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 Նինվեի ժողովուրդը դարձի են գալիս եւ ապաշխարում են։ Ի զարմանս Հովնանի, չէր էլ սպասում, շուտափույթ ապաշխարություն սիրելիներ։ Ինչի կարդացին Հովնանի այս նյութը։ Աստված յուրաքանչյուրից բան է ասել, եւ ասում է, եւ պիտի ասի։ Ու եթե մենք հնազանդվենք, մեծ օրհնություն է դա թե մեզ համար, եւ թե նրանց համար, ում Աստված ուզում է, որ մենք նրանց հետ առնչվենք, ում հետ Աստված ուզում է մենք նրանց հետ փող հարաբերվենք, ում հետ Աստված ուզում է մենք նրանց համար աղ ու լույս լինենք։ Երբ որ մենք լսում ենք Աստծուն ձայնը, նրա խոսքը քարոզի միջոցով լինի, Սուրբ Գիրքը կարդալու միջոցով լինի, երազի միջոցով լինի, տարբեր ձևերով լինի, երբ որ լսում ենք Աստված, մեր սրտին մի բան է խոսում, եւ մենք հոժարում ենք եւ հնազանդվում ենք, որպեսի անենք, Աստված օրհնության է փոխում թե մեզ համար, թե ուրիշների։ Այդ աղետալի երևույթները մեզ մոտ որ եղան, ես տեսա որոշակի մեղքերն ու սխալները։ Եվ երբ որ հանդիպեցի քույրերին, եղբայրներին մեր Վանաձորի եւ այլ տեղերի, այդ մեր տարածքների, իրենք էլ այդ օրերին նույն բաներն էին մտածել։ Մեր ազգը մոլորվել է, սիրելիներ, մենք այս երգը երգում ենք, բայց սա չէ, եկեք չերգենք մեր վեր ազգի, այն որ հիմա այնտեղ նստած են այգու մեջ։ Մենք նայենք այսօր
արդյոք մենք ինքնախապեյության մեջ չենք։ Արդյոք մենք էլ մոլորության մեջ չենք։ Մենք գալիս ենք, լսում ենք, բայց ինչքանով ենք պահում եւ կատարում Աստծո խոսքը։ Հակոբոս առաքյալը ասում է, նայեք ասում է, դուք ինքներդ ձեզ մի խափեք, խոսքը կատարող եղեք եւ ոչ թե միայն լսողներ ինքներդ ձեզ խափելով։ Քանի որ եթե որևէ մեկը միայն խոսքը ուն կնդրող լինի, այսինքն եթե մենք միայն նստենք, լսենք խոսքը կամ կարդանք, կարդալով լսենք, բայց կատարող չլինի, կնմանվի մի մարդու, որ հայելում է իր բնական երեսը նայում է եւ հետո գնում է ու մոռանում է, թե ինքը ինչպիսի մեկն էր։ Սակայն եթե ստեից կարդանք, իսկ եթե ազատության կատարյալ օրենքին նայենք, հետևենք եւ լինենք լսող Աստծո խոսքը եւ չմոռացող, այլ կատարող, այդ անելով երանելի կլինենք։ Երանելի նշանակում է երջանիկ։ Մենք ինչի՞ պետք է երջանիկ չլինենք։ Միթե Աստված ուզում է մեզ շուտ պատիժներով, բաներով, այտենց անընդհատ նվաստության մեջ պահի։ Ես դրանում համոզված չեմ։ Եվ չեմ էլ հավատում, որ մեր Տերը այդպիսի վիճակի մեջ է ուզում դնել իր զավակներին։ Պարզապես երբեմն մենք, որ չենք կատարում Աստծո ասած բաները, հայտնվում ենք այն իրավիճակների մեջ, ինչ որ հայտնվեց Հովնանը. Նեղություն, դժվարություն, տարատեսակ։ Եվ այսօր համընդհանուր այդ նեղություններ ու դժվարությունները կան։ Թե քրիստոնյաներս ենք դրա մեջ հայտնված, թե ընդհանուր մեր ազգն է հայտնված։ Եվ սրա ձևը, այստեղից դուրս գալու ձևը, առաջինը աղոթք անել խոնարհության զղջման հոգիով, գալիս է պայծառակերպության տոնը, թող Աստված ինձանից սկսած, ձեզանից սկսած, մեր ընտանիքներից, մեր ազգից, մեր եկեղեցուց, բոլորից սկսած այսպես այլակերպի մեր կյանքերը, եւ մենք ձգտենք այդ այլակերպությանը, սիրելիներ, այդ փոփոխությանը, այդ նորոգությանը, այդ թարմությանը, ելնենք խավարից, դուրս գանք այն, ինչը Աստծուն հաճելի չի, սիրելիներ, այդ բաների միջից դուրս գանք, եւ Տերը ասում է, կանգնիր, եւ ես քեզ կլուսավորեմ։ Երբ որ Տերը մեզ կլուսավորի, մենք իրոք կլինենք իր լույսը եւ կկարողանանք ուրիշներին էլ լուսավորել։ Երբ որ Տերը մեր սրտերի մեջ կթագավորի, մենք կդառնանք իրոք այն աղը, որը համ կտա մեր շրջապատին, եւ մարդիկ դարձի կգան, մարդիկ կփոխվեն, մարդիկ կապաշխարեն, ոմանք էլ կմնան այդպես, ոչ կապաշխարեն, ոչ էլ կփոխվեն, դա էլ է լինելու, այն մեկն էլ է լինելու։ Եվ Աստված այսօր յուրաքանչյուրիս կոչում է, ով ասում է մաքրվելու է, թող էլ ավելի մաքրվի, ով ավելի սրբվելու է, թող էլ ավելի սրբվի, ով անբարշտանալու է, թող գնա անբարշտություն անի։ Սա Աստծո խոսքերն են, ուղված իր զավակներին։ Աստվածաշունչը չենք ասում, թե գրվել է աշխարհի մարդկանց համար, Աստվածաշունչը գրված է Աստծո զավակների համար, մեզ համար է գրված, սիրելիներ։ Տերը թող ողորմություն անի։ Անկեղծորեն այսօր մենք, եթե մեր սրտերին Աստված բան խոսեց, որ ինչ որ մեկին պիտի այցելեինք, ինչ որ միտեղ, ինչ որ մի բան պիտի անեինք, որ Աստված մեր սրտի մեջ դրել էր, որ անենք ու չարեցինք, ինչ որ մեկին պիտի խոսքը խոսեինք, որ ասենք լավ է, դրանից հույս չկա, Հովնան էլ ասեց, դրանից ավել լավ է հեռու մնամ, բայց Աստված դրան էլ է սիրում, եւ քո միջոցով ուզում է ինչ որ մի բան անի։ Այն օրը ինձ կանչեցին մեր հարևաններից մեկի մաման մահամերձ էր, այսինքն մի քանի անգամ եկել էր, հետո ես հոգնած եկա, ասին, որ եկել կանչել են, ճիշտն ասած, այդպես մարմինս չէր ցանկանում, որ գնա, բայց Սուրբ Հոգին շատ մեղմ է խոսում, սիրելիներ, ասում է, այդ մարդիկ կարիքդ ունեն, նայի, ասում է, կարող եմ առանց քեզ էլ բաներ անեմ, Աստված, կարող էր Աստված Հովնանի հետ չանի, ուրիշների անի, բայց ասում է, դու արա, ես ուզում եմ, որ դա դու անես, այն ինչ որ դու պիտի անես, հենց դու պիտի անես, Աստված չի ուզում դա վերցնի տա ուրիշին, ուրիշ մեկը անի։ Տերը թող ինձ էլ, ձեզ էլ ողորմություն անի,
Եվ շնորհի, որ այն ինչ որ ուզում է ես անեմ, դու անես, լսենք իր ձայնը, հնազանդվենք ու կատարենք, որպեսի մեր ամեն իրավիճակների մեջ, մեր խոսքերի, մեր մտածումների, մեր կյանքի մեջ, մեր գործերի մեջ փառավորվի միշտ մեր Տեր Իսուս Քրիստոսը, ամենասուրբ երրորդությունը, Հայրը եւ Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։